ինքնարշակ տգետը այդ վճիռը չի կարդացել, դա իրեն հիմարի տեղ է դնում, թերև չի հասկանում, թե ինչի մասին է խոսքը։ Այդ վճիռը հետևյալի մասին է, որ մահվան դեպքերը մինչ այսօր ոչ մեկը չի բացահայտվել։ Եւ այդ վճիռը վերաբերում է առաջի հերթին հենց իրեն, Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ 8 տարի ինքն է իշխանության ղեկին եւ 8 տարի ոչ մի մահվան դեպք չի բացահայտվել։ Վճիռը դրա մասին է, ուրիշ բովանդակություն այդ վճռի մեջ չկա։ Իսկ այդ հայտարարություններով ում է փորձում ինքը հրահանգ տալ։ Ում որ 8 տարի է հրահանգում, այլ է, անընդհատ, առաջի անգամը չի։ Ուզի չուզի պիտի կալանք տաս, պետք է նստի։ Եւ երեք անգամ ես որ ասում եմ, մտել եմ բան, դուրս եմ եկել հենց այդ հրահանգների արդյունքում։ Եթե մեկ, ասենց իրեն սիրած, այսպես ասենք, գովազդած Եվրոպայի մեկ քաղաքական գործիչ այդպիսի մի հայտարարություն աներ, քաղաքական դիակ կլիներ նույն պահին։ Մեկ ժամ հետո պետք է հրաժարական տար։